Նախկին գլխավոր հատակագծի հետ, որը մինչև 2000 թիվն էր, եւ հանկարծ պարզվեց, որ նա այլևս չի գործում, եւ ինձ մի հարց է հետաքրքրում, թե իսկ որ ճարտարապետներն էին, որ հենց այդ ընթացքում իրականացնում էին ղեկավարությունը այդ ամբողջ ոլորտի. Քաղաքապետարանում գործում էր քաղաքաշինական խորհուրդ, որտեղ Նարեկ Սարգսյանը գլխավոր ճարտարապետն էր, հետո Սամվել Դանելյանը, հետո նորից վերադարձավ Նարեկը. Ես մասնակցել եմ այդ խորհրդի նիստերին, եւ հիմնական վեճը գնում էր հենց մեր միջև էկոլոգների եւ մի քանի ճարտարապետների եւ Նարեկ Սարգսյանի եւ մի երկու իրեն կողմնակիցների միջև, որոնք գտնում էին, որ ամեն ինչ ճիշտ է քաղաքում գնում, ամեն ինչ ճիշտ են իրենք կառուցում, մենակ Հյուսիսային Պողոտայի համար ինչքան են կռվել, հակաէկոլոգիական, հակասեյսմիկ, ուղղակի հակազգային կառույց են, վտանգավոր ունեք, թե կառույցի դեպքում սեյսմիկայից էլ ես հասկանում, հա, էկոլոգիան սեյսմիկայի հետ կապված է շատ, իսկ դուք չեք զգում դա, ամեն դպրոցի կողքին բարձրացրեք հաբարձրացրեք, որպեսզի երկրաշարժի դեպքում այդ սաղ քանդվի դպրոցների գլխին. Հետո կներես, նույն Նարեկ Սարգսյանը եղավ համայն հայության գլխավոր ճարտարապետ Քաղշինում, այդ ոնց եղավ, որ այս ընթացքում ոչ մի կոորդինացիա չեղավ, ով ինչ ուզում անում է, ինձ հետաքրքիր է, իրոք այլ մոլորակայիններն են եկել Երևան, ինձ հասկանալի չի այս բոլոր գործընթացները, օրինակ, հա, այս նույն կոմիտեի ստեղծումը ես կողջունեի, եթե քննարկումներ լիներ ճարտարապետների միությունում, բոլոր ճարտարապետները քննեին, որ հա, դրա կարիքը կա եւ սա պետք է այսպես աշխատի, բայց երբ որ ես մի քանի անգամ ասել եմ, հա, երբ պարոն Սարգսյանը հայտարարում է, որ ամեն գինեկոլոգ չպիտի խոսի ճարտարապետությունից, շատ ճիշտ հայտարարություն, ուրեմն դա ձեր ներողություն, դա ձեր թերությունն է, որովհետև ճարտարապետել կա ճարտարապետ, որովհետև կներես, նախ խոսողը գինեկոլոգ չէր, դերասան էր, բայց ավելի վատ, ավելի վատ չի, որովհետև ձեր նկարած քաղաքում մենք բոլորս ապրում ենք, եւ ուղիղ կապ կա ճարտարապետություն, քաղաքաշինություն, կյանքի որակ եւ մարդու առողջություն, բնակչության առողջություն, եւ առաջինը գինեկոլոգն է տեսնում այդ աննորմալ ծնունդները, գինեկոլոգը ուրիշ տեղ է նայում, բանալ չի, պաշալուստա, առաջինը լսում է, տեսնում է նա այն վտանգները, որը կախվում են ազգի առողջության գլխին, նա է տեսնում այդ աննորմալ ծնունդները, որը այս քաղաքաշինության արդյունքն է, որտեղ էկոլոգիայի կապը, սեյսմիկայի կապը մնա անմիջապես առողջության հետ, հենց բժիշկներն են տեսնում, այնպես որ մենք բոլորս իրավունք ունենք դրա մասին խոսելու, մենք այս քաղաքում ենք ապրում, մենք բոլորս իրավունք ունենք պատմական ժառանգության կորուստի մասին խոսելու, որ հիմա չգիտեմ ինչի էլի պարզվում, այլ մոլորակայիններ եկել քանդել են, իսկ դուք վերականգնել եք, ոչ, ես կհավատայի այն դեպքում, եթե քննարկումներ լինեին եւ ընդունեին, որ այո, մենք այսպիսի սխալներ ենք թույլ տվել, եվ այս կառույցը պիտի այսպիսի ֆունկցիաներ ունենա, եթե այդ քննարկումները հենց ճարտարապետների միությունում լինեին, որտեղ բոլոր ճարտարապետներն են եւ որտեղ նաեւ հարակից մասնագետներն են հրավիրվում, եւ ես կհավատայի այն դեպքում, եթե ղեկավարեին այդ կառույցը նշանակվեր ղեկավարել այնպիսի մարդ, որը այս ընթացքում ասել է, որ այսպիսի սխալներ են, մենք սխալ ենք գնում, ժողովուրդ, մենք պիտի ուղղենք մեր ճանապարհը, բայց հիմա պարզվում է, նույն մարդիկ, որ այս ամեն ինչ իրականացրել են, հիմա ասում են, գիտեք ինչ, մենք կոորդինացիայի կարիք ունենք, այդ մեկը ես չեմ հասկանում, ես վերել եմ ինձ հետ, սա միայն մի ամսվա թերթերից, միայն այն թերթերից, որ ես եմ ստանում, կարծում եմ շատ ավելի շատ հոտվածներ կան ճարտարապետների եւ ոչ միայն ճարտարապետների, թե մենք ժողովուրդ քանդեցինք Երևանը այս ընթացքում, մենակ երկու վերնագիր ասեմ, հա, գոլսից, հա, մենակ գոլսը չի, շատերն են разрушение созидания, դուք ասես կոնը, դա իղոչին պրավիլնա վսյո, ի արխիտեկտուրա նեոֆեոդալիզմա, մի հատ նայեք ինչ է կառուցվում մեր հիմա դա, հիմա կա կոնկրետ էս կառույցի, եւ ես բոլորը ովա իրականացրել, եւ հանգարց ինքը պիտի ամբողջ ուղի ամբողջ Հայաստանով մեկ, ես հիմա հասկանում եմ, որ նույն այս ֆեոդալական ճարտարապետությունը հիմա տարածվելու է մնացած մեր բոլոր քաղաքների վրա, ինչու ստեղծվեց էս կառույցը, այսինքն ինչ էին ուզում, ես կարծում եմ ուղակի անձի համար ընդամենը, հա, խնդրեմ, եւ օլիգարխների ճաշակով
քաղաքաշինությունը շարունակեց։ Ոչ միայն Երևանում, այլ ամբողջ Հայաստանում։